Իհարկե, 40-ից անց յուրաքանչյուրի նյութափոխանակությունը դանդաղում է, արյան շրջանառությունը վատանում և հիվանդությունները շատանում է, որովհետև դիմադրողականությունը նորմալ չի, սրտի աշխատանքը, անոթների վիճակը, աղեստամոքսային տրակտի վիճակը, մի խոսքով, հրաշալի դեղատոմս յուրաքանչյուրի համար, ով հատկապես 40 և անց է։ Իհարկե, կոճապղպեղ։ Կոճապղպեղը պետք է կտրել բարակ-բարակ, ընդամենը 1 սանտիմետրի չափ, 1 սանտիմետր վերցնում ենք և մանր-մանր, բարակ կտրատում և լցնում կես լիտր ջրի մեջ, ընդ որում այն պետք է լինի 90 և 100 աստիճան ջուրը։ Թողնում ենք, ինչքան կարող եք, տաք շորով փաթաթում եք, նույնիսկ կարող եք այն պատրաստել թերմոսում և օրվա մեջ այդ չափաբաժինը խմում եք առավոտը սոված վիճակով, ցերեկը կամ ուտելուց առաջ, կամ ուտելուց 20 րոպե, 1 ժամ հետո։ Եվ, սիրելիներս, մի որոշ ժամանակ, 1 ամիս օգտագործելուց հետո կտեսնեք, որ ձեր ինքնազգացողությունը լավացել է, որովհետև կոճապղպեղը դիմադրողականությունը, ընդհանուր օրգանիզմի վիճակը, մանավանդ աղեստամոքսային վիճակը կարգավորելով և սիրտի աշխատանքն է լավացնում, և անոթների վիճակը, և այն հակաբորբոքային է, հակաուռուցքային է, ձեր ընդհանուր վիճակը լավանում է։